Ազատություն ռադիոկայան, խնդրեմ։ Ես երկու հարց ունեմ, կխնդրեի պատասխանել։ Ես ուզում եմ Աստղիկ ջան, խնդրում եմ սկզբից մեկական հարց վերջում, եթե ժամանակ լինի, երկրորդը կտակ, լավ, որպեսզի մյուսներին եւս։ Լավ։ Ռուսաստանը ռազմական օգնության Հայաստանի հերթական դիմումին արձագանքեց դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հերթական առաջարկով, դիմում էր պատրաստվում Ռուսաստանին դիմելու հետ կապված։ Ես ուզում եմ հասկանալ գործընթացը այս առաջարկից հետո կշարունակվի, թե կանգնեցվել է, Հայաստանը շարունակում է ակնկալել ռազմական օգնություն Ռուսաստանից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Հայաստանը դիմել է Ռուսաստանին ստանալու համար աջակցություն, որպիսի առաջին հերթին վերականգնվի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, եւ հենց այս կոնտեքստում է պետք դիտարկել Ռուսաստանի դաշնության այն առաջարկը, որը մենք քիչ անց քննարկում էինք, եւ այս գործընթացի արդյունքում ակնկալվում է, որ դելիմիտացիա եւ դեմարկացիայի արդյունքում այդ խնդիրը կլուծվի եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կվերականգնվի այն գործընթացի արդյունքում, որը որ մենք քննարկում ենք։ Հետևաբար ինքնանպատակ չէ ռազմական օգնությունը կամ Ռուսաստանի ռազմական միջամտությունը, կարևորագույն խնդիրը այս պահին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի անձեռնմխելիության ապահովումն է, եւ դեմարկացիան եւ դելիմիտացիան այն գործիքներից մեկն է, որը որ կապահովի այդ արդյունքը։ Դեպքում ինչու էր դիմում Հայաստանը ռազմական օգնության համար։ Դուք ասում եք, որ դուք այդ առաջարկները դիտարկում եք Հայաստանի դիմումի կոնտեքստում։ Ես պատասխանեմ ձեր հարցին, որովհետեւ դուք գիտեք, որ գոյություն ունի Հայաստան-Ռուսաստան ռազմական համաձայնագիր, երկրորդը, Ռուսաստանը այն երաշխավորն է հրադադարի ռեժիմի պահպանման, որի համար մենք բոլորս պետք է մեր ջանքերը մեկտեղենք։ Եվ հենց դրա համար էլ Ռուսաստանը անելիք ունի եւ պետք է նույնիսկ չդիմելու պարագայում էլ այդ համագործակցությունը անմիջապես պետք է իրականություն դառնար։ Չնայած տեսնում եք վերջին օրերին ինչպեսի շահարկում է գնում, որ Ռուսաստանից մենք պահանջներ ենք ներկայացնում, մենք պահանջ չենք ներկայացնում։ Պարզապես ուզում ենք, որպեսզի պայմանագրի բոլոր կետերը ճիշտ ժամանակին իրականություն դառնան, եւ այնուամենայնիվ մեր ինքնիշխան տարածքը ոտնձգությանը ենթարկվել, եւ դրա արդյունքում տեղնոցը ռազմական գործողություններ, եւ մեր բանակը այնուամենայնիվ չի թողել, որպիսի հակառակորդը տարածքային նոր ձեռքբերումներ ունենա։ Շնորհակալություն։ Այսինքն Հայաստանին բավարարում է դիմումի արձագանքը դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթաց սկսելու առաջարկով։ Խնդրում եմ հստակեցրեք։ Այդ գնահատականը, ներողություն պարոն Քոչարյան, այդ գնահատականը կարծում եմ հնարավոր կլինի տալ գործընթացի ավարտին պես, երբ մենք արդեն կունենանք հստակ արդյունքներ։